Հայերի դեմիրագործված ցեղասպանության արդյունքում հայության զգալի մասը հայրենալքվեց հաստատվելով տարբեր երկրներում։ 1970-ական թվականներին հայերի դեմիրագործված ցեղասպանությունից ավելի քան կես դարան ստարագիր հայությունը ծանր իրավիճակում էր գտնվում, իսկ 1975 թվականին ձևավորվեց ասալան՝ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակը, որը ռազմաքաղաքական ընդհատակի կազմակերպություն էր։ Ամեն տարի հունվարի 20-ին բազմաթիվ հայեր այցելում են Եռաբլուր իրենց հարգանքի տուրքը մատուցելու ասալայի նահատակներին։ Այս տարի ևս Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը այցելեց Եռաբլուր և ծաղիկներ խոնարեց հուշաքարի մոտ։ Այն ինչ արել են հերոսնահատակները եղել է հանուն հայրենիքի, Արևմտյան Հայաստանի ազատագրության և խնդրի բարձրաձայնման համար։ Ասալայի նպատակն էր զինված գործողություններով համաշխարհային հասարակության ուշադրությունը հրավիրել հայկական հարցի վրա, թուրքական պետությանը ստիպել ճանաչելու ցեղասպանությունը և բռնագրաված Արևմտյան Հայաստանը վերադարձնել նրա իսկական տիրոջը՝ հայ ժողովրդին։ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի ռազմական գործողությունները գլխավորապես ուղղված էին թուրքական դիվանագետների, պետական պաշտոնատար անձանց, դեսպանատների, հյուպատասարանների, թուրքական ավիաընկերության գրասենյակների, ինչպես նաև օտարերկրյա այն բոլոր հաստատությունների դեմ, որոնք դրամական կամ ռազմական օժանդակություն են ցույց տալիս թուրքական պետությանը։ Ասալայի մեծամասշտաբ օպերացիաները կյանքի կոչվեցին 1970-ականներից մինչև 1990-ականների սկիզբը։ Ընդհանուր առմամբ ասալան հսկայական նշանակություն ունեցավ հայերի ցեղասպանության միջազգային ճանաչման գործում, իսկ հետագայում նրա մարտիկներն իրենց ներդրումն ունեցան նաև Արցախի ազատագրման գործում։ Դե գիտեք ինչ, ասալան ես կարծում եմ իր այս ժամանակահատվածի պարտականությունը կատարեց, բայց բոլորս լավ գիտենք, որ այդ նույն մեթոդները այսօր կարող է նաև Վնաստան։ Սա չի նշանակում, որ մենք չենք աշխատում, մենք աշխատում ենք, միշտ էլ հայրենիքի ազատագրության համար պայքարում ենք, և մեր մոտ այսօրվա հավաքի հետ կապված ասեմ, սա բոլորը երևի լավ գիմանակ Երգաթե Շերեփի խորհուրդը Խրիմյան հայրիկի, երևի 75 թվին մենք այդ խորհուրդը հասկացել էինք ու այդ Երգաթե Շերեփի գիրառումը իրականացրել էինք ու իր արդյունքը տվեց։ Հիմա ես կարծում եմ, որ մեր բարդականությունն է նոր սերունդին այդ հավատքով լիցքավորենք, որ այո, հավատան, մենք միշտ խաղաղություն սիրող ենք, բայց այդ Երգաթե Շերեփը միշտ էլ պետք է, որ այդ խաղաղությունը ապահովենք, մեր երկիրը ապահովենք։ Ես իզուր չասեցի Երգաթե Շերեփի գաղափարը, Երգաթե Շերեփը երկիր ապահովող է, մեր իրավունքը ապահովող է, եթե բանակ չունենանք, ես այդ ասեմ, և մեր չափով հզոր չլինենք, ուժեղ չլինենք, խաղաղության մասին խոսիլը սուտ է։ Երեկ Գեղարքունիքի մարզի ազատ գյուղում տեղակայված հայկական զորամասի կացարանում հրդեհ բռնկվել և որի հետևանքով 15 զինծառայող էր մահացել, 3-ը ծանր վիճակում են։ Ըստ ձեզ ինչ է գալիս այսպիսի իրավիճակը, որովհետև ինչպես արդեն հաստատվել են տեղեկությունները, կացարանը նախկինում եղել է տուն, սեփական տուն եղել, որը հետո վերածվել է զինվորական զորանոցի, և այսպիսի իրավիճակը ստենցում, որն է պատճառը ձեզ։ Պատճառը երևի անդարբերությունն է առաջի հերթին, այդ անվտանգության օրենքների հետ կապված, և շատ նման բաներ, բոլոր աշխարհի այդ օրենքները, օդանավային մնացած վթարային վիճակները, այդ բոլոր պայմանները արյունով են քրված օրենքները պաշտպանության։ Ես կարծում եմ, որ սա լավ տասկ կլինի, և այդքան զոհերի հաշվին մենք ամեն մեկ զինվորի համար թողում ենք, թե փանակ պետք է մեզ, ու այսպես վթարներ մի քիչ անպատասխանատվություն կա անհատական, և սա գալիս է երևի վերերից նաև։ Մենք ամեն մեկս մեր ամեն ինչը պիտենենք, որ մեր ճիշտ բանակ ունենանք, եթե փողոքներ ունենք, փողոքենք, տայներից տեղ հասցնենք, թող ամեն ինչ վերականգնեմ, ես էլ կողջեմ այս իրավիճակին։ Մեր հայրենիքի սահմանները անդեր մնալուց պարզ է, որ մենք այսօր գանգնած վտանգի ենք ենթարկված։ Լաչինի միջազգը մինչ այժմ փակված է մնում, և Արցախը ու այնտեղ խնդրի առջևը, ըստ ձեզ իրավիճակի լուծումը ինչպես է նա, որպեսզի միջազգը բացվի, և ինչ է ձգտում Ադրբեջանը ըստ ձեզ։ Մեր լուծումը գոբիտ քայլերի քնալն է, կոշտ քայլերի քնալն է,
Ադրբեջանը ամեն ինչ անում է, ամեն վարյանից, ամեն մի իրավիճակից օգտվում է, իսկ մենք ինչ ենք անում, դիմացը, ուր է ժողովրդական այդ քայլերը, իշխանությունների մասին չխոսամ, թուրքը միանում է, մենք բաժանվում ենք, վտանգավոր է, ես չեմ ուզում հիմա այդ հարցերի մասին խոսել, բայց ամեն մեկ իր չափով ամեն ինչ պետք է անենք. Պարոն Սիսիան, արժե համակարգային ինչ նմանություններ ու տարբերություններ կան ազատագրական ասալայի բանակի և ներկայիս մեր հայկական բանակի միջև։ Դե լրիվ դարբեր բաներ են, մենք ոչ օրինական գործեր ենք, բոլորդ լավ գիտենք, այսօր մենք ունենք օրինական բանակ, որը լավ է, վատ է, մերն է, ես է տարբերությունը, մենք ամեն աշխարհով մեկ ճանաչվեր ենք, որպես, այսպես ասած, ճագերդալ ԱԱՊ-գիչներ, բայց դա երկրորդական է մեր համար, տարբերությունը դա է։ Իսկ օրինական բանակը կարողանում է իր խնդիրը կատարել։ Առայժմ թեր ոչ, ես կարծում եմ, բայց հույսով ենք, որ մի օր կկատարի մեր բոլորի աշակցությամբ։